Հաղորդման գործընկերն է Fly One Armenia ավիաընկերությունը։ Շնչիր նախագիծը թիվ 1-ի հետ համատեղ շարունակում է խարիզմային շարքը։ Այսօրվա թեման խարիզման եւ կեղծ խարիզման են։ Ես Գոր Հարությունյանն եմ, ողջույն։ Հին ծագումնաբանություն ունեցող ընտանիքների, հարուստների, հաջողակ արդյունաբերողների, դինաստիաների կամ հայտնի արտիստների մասին խոսելիս հաճախ եւ վստահ են օգտագործում խարիզմա բառը։ Սակայն դա խարիզմայի հետ այնքան էլ կապ չունի այն իմաստով, որն այստեղ է քննարկվում։ Այս երևույթն ավելի շուտ կարելի է անվանել խարիզմատիկ ժառանգություն, որը ավտոմատ կերպով ստանում են հնչեղ ազգանուն կամ տիտղոս գրող որոշ մարդիկ։ Մյուս կողմից պարզվում է, որ մանուկ հասակից հասարակության ուշադրության կենտրոնում գտնվող մարդկանց մոտ այլ կերպ է ձևավորվում գիտակցությունը։ Նրանց կյանքի պայմանները նպաստում են խարիզմատիկ հմտությունների ձևավորման վրա։ Հնարավոր է տիրապետել խարիզմային։ Այն բանից հետո, որ մենք դիտարկեցինք խարիզմայի որոշ դրույթներ, հնարավոր է առաջանալ հետևյալ հարցը. Իսկ ինչպես է ինձ մոտ։ Արդյոք ես ունեմ խարիզմա։ Կարող եմ տիրապետել խարիզմային, զարգացնել այդ ունակությունը։ Արդյոք այն բնածին է, թե ձևավորվում է հանգամանքների երջանիկ զուգադիպությամբ։ Հնարավոր է ուրախանալ այն լուրից, որ խարիզմատիկ հատկությունների սաղմեր ունի յուրաքանչյուրը։ Սա նշանակում է, որ յուրաքանչյուր մարդ, որը գալիս է այս աշխարհ, ունի խարիզմատիկ հատկություններ, սակայն ամեն մարդ չէ, որ օգտագործում է այդ շնորհը։ Այլապես մենք կունենայինք շատ առաջնորդներ, աշխատանքի հետ կապված քիչ հիասթափություններ, շատ ուրախություններ ու ձեռքբերումներ։ Խարիզմատիկ հատկությունները կարելի է համեմատել պարելու ունակության հետ։ Եթե մեկը չբացահայտի այն, եթե հաճույք չստանա պարից, այդ ունակությունը կմարի։ Ի տարբերություն պարի ունակության, որն ունեն ոչ բոլորը, խարիզմատիկ ունակություններ իրականում ունի յուրաքանչյուր մարդ։ Պետք է իմանալ, թե այդ ունակություններն ինչպես զարգացնել, ուր ուղել և ինչպես օգտագործել դրանք հաջողությունների հասնելու համար։ Այս դեպքում, սակայն, միանշանակ պետք է չխախտվի հիմնական պայմանը։ Դուք պետք է ունենաք, գտնեք կամ սահմանեք խնդիր կամ ձեր ուժերին արժանի կյանքի նպատակ, որը կլինի այն հիմքը, որի վրա էլ կարտահայտվեն խարիզմատիկ ունակությունները։ Մեզ ոգեշնչող գործերի բացակայության դեպքում խարիզմատիկ ունակությունները չեն արտահայտվի։ Հասկանալի է, որ կարող եք զարգացնել այս կամ այն ունակությունը, սակայն չեք ճառագի ձգողականությամբ, ինչը որ խարիզմայի էությունն է։ Այսպիսով, նախ և առաջ պետք է սահմանել նպատակը։ Միայն այս դեպքում մենք կարող ենք ճանապարհ սկսել և յուրացնել խարիզմայի առանձին գործոնները։ Մենք շատ ժամանակ ենք ծախսում ավտոմեքենա ձեռք բերելու, հետաքրքիր ճանապարհորդություն կամ հագուստ կամ կյանքի արտաքին այլ միջոցներ ձեռք բերելու վրա։ Հաշվեք, թե որքան էներգիա ու միջոցներ եք ծախսել դրանց համար։ Իսկ հիմա հարց. որքան գումար ու միջոցներ եք ծախսել ինքնազարգացման վրա։ Ընդ որում, հարցը սովորելու կամ մասնագիտական կրթություն ստանալու մասին չէ։ Արդյոք այն, ինչ դուք ցանկանում եք, ամենակարևորն է ձեր կյանքում։ Որքան ժամանակ եք ծախսել այս հիմնարար հարցի լուծման վրա։ Խարիզման սերտ կապված է կյանքի իմաստի հետ։ Եթե մենք անում ենք այն, ինչն իրականում ցանկանում ենք, ինչը համապատասխանում է մեր ցանկություններին, մենք այն անում ենք ուրախությամբ և ոգեշնչված։ Ոգեշնչվածությունը հնարավոր չէ սովորել, այն ծնվում է ինքնըստինքյան, երբ մենք զբաղվում ենք մեզ ամբողջությամբ կլանող, մեր էությանն ամբողջությամբ համապատասխանող որևէ գործով։ Ոգեշնչված մարդն ունի նպատակ, որն իրեն կախարդում ու մոտիվացնում է։ Այդպիսի մարդն ինքն է կարողանում մոտիվացնել շրջապատին։ Այդ իսկ պատճառով չեմ խոսելու միայն խարիզմատիկ ունակությունների զարգացման մասին, այլև հստակ նպատակների սահմանման անհրաժեշտության։ Սահմանեք նպատակներ, մինչև կհանդիպենք։ Առայժմ։